Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Սիրելի հայրենակիցներ, ես եւ Նոեմին ինքնության տաղավարից եկել ենք ձեզ առաջարկելու, որ այսուհետ մեր ներսը ել ավելի լցնենք հավատքով եւ համախմբվենք եկեղեցու շուրջ։ Աստվածաշնչում ասում է. «Արթուն կեցեք, քանի որ չգիտեք, թե երբ է գալու ժամանակը»։ Թող Քրիստոսի Սուրբ Ծննդյան ավետիսով մեր ներսում արթնանա այդ հավատքը, այդ լույսը, որպեսզի մենք կարողանանք փոխել թե մեզ, թե մեր շրջապատը եւ զորացնենք մեր հայրենիքը։ Հիշենք, որ ամենամութը լինում է լուսաբացից առաջ, թող այսուհետ լուսաբաց լինի մեր երկրում։ Նոեմի, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։